գալիս էլի, չէ՞։ Բարևներ, բարևներ բոլորին Քարագլուխ գյուղից։ Քարագլուխը Եղեգնաձորի գյուղերից է։ Ուր գնում եմ, Նվարդին եմ նկարում։ Հիմա կասեք էլի Նվարդը։ Հասմիկ ուզում ես նկարվես, հա։ Հա։ Իմ հետևորդու Արուսիկը, իմ հետևորդուին, մոլի հետևորդուին, ով ապրում է Քարագլուխում, եկավ ինձ տեսակցության, համ էլ բարեկամներ եք, չէ՞, ոնց հասկացա, բարեկամներ եք։ Ահա։ Ես էլ եկել եմ։ Էսի սեղանն ա, թե աթոռ։ Աթոռ։ Ահա։ Ներսը սուրճի սեղան դրեցին, հյուրասիրեցին, լավ դիմավորեցին, հիմա էլ դուրս ենք եկել։ Հիմա էլ դուրս ենք եկել, նստել ենք, հարց ու փորձ եմ անում, թե գյուղում ինչով են զբաղվում, ինչ են անում։ Դուք ինչով եք զբաղվում։ Անասնապահություն, հա, անասուն կովմով, հավ, ճիվ, ամեն ինչ պահում է։ Հավ չունենք, բայց կով հորդ ունենք։ Հա, այծեր։ Չէ։ Այծեր չկա գյուղում, չեն պահում։ Չէ, վերացրել են։ Վերացրել են։ Հա, ինտերվյու եմ վերցնում։ Նվարդ, դու ինչի գնացիր։ Արի, Նվարդն էլ դե արդեն գիտեք, Բարձրունիից եկել է Քարագլուխ, ինչի ա եկել, որովհետև սա իր հայրական օջախն է։ Եկել է մամային, պապայի մոտ, ես էլ իրա հետևից եկել եմ։ Ասում եմ, բոլա մնաս, արի, արի գնա Բարձրունի, որ գամ գյուղ։ Հա, չէր ուզում գնար Բարձրունի, եկել եմ տանեմ, որ գնամ իրենց գյուղը այս անգամ։ Այո։ Եկեք նստեք, եկեք, եկեք նստեք։ Նստեք, նստեք, գնում եք։ Հա, գնանք, հաց պիտի տապեմ, տղան հելել է, դրա համար զանգում էր, ասում։ Ես էլ հեսա մի հատ գյուղով կպտտվեմ։ Շատ շնորհակալ ենք, շատ ուրախ ենք հանդիպելու համար, ձեզ լավ Ես էլ, ես էլ, ես էլ եմ ուրախ։ Գնացինք։ Գնացեք։ Հա՞։ Չէ, աղջիկ, կոֆեի ծառ արիք ինձ։ Ես այսքան կոֆե ե՞րբ եմ խմում։ Հա։ Արեք։ Արեք, գնանք, տենանք։ Ուր են գնում։ Հետևում ենք։ Իմ ջոգելով եկեղեցի լիքը երեխա, ելում եք ամեն։ Ասում եք իրան սաղ։ Հա։ Ահա, իրանք իմ հետևորդներն են, ես էլ իրանց։ Ես էլ իրանց եմ հետևում, թե ուր են գնում, ոնց են գնում իրան։ Ոնց են գնում իրանց տուն։ Նեղ-նեղ փողոցներով ես մի հատ ուզ, հա։ Գնամ մամային ասեմ գամ։ Արի, մամատ ինչ պիտի ասի։ Արի, արի սենց գնանք տեսնենք։ Ալեքսիս, դու էլ բայց շնչահեղձություն։ Հա, եկեղեցի կա գյուղում։ Լիքը երեխեք են։ Հա, նոր են կառուցել։ Փաստորեն։ Բարև ձեզ։ Հա, ահա։ Եկան, եկան, եկեք։ Բոլորով գալիս են։ Հա, եկաք, էլ ինչ, եկաք։ Քարագլուխում չեմ եղել, հետաքրքիր ա։ Հին գյուղ ա, հա, Քարագլուխը։ Հին գյուղ ա։ Հա, շին։ Թուխ մանուկ ունենք, ջրվեժ թուխ։ Հեռու է։ Հա, շատ հեռու։ Շատ հեռու։ Հա, Նվարդը ասեց, արի գնանք, էն էլ դե ուշ եմ եկել արդեն։ Չենք հասցնի։ Ամենահետաքրքիրը մեր սարում։ Սար են նշում։ Հա, սար։ Հա, անասուններին տանում են, հա, սիրուն տեղ ա։ Գալիս են, հա, շատ։ Էդ ոնց եք գնում, շատին եղեգիսով։ Սենց։ Ջրվեժն ա, ջրվեժն ա, այնտեղ։ Հա։ Ջրվեժը թուխ մանուկը։ Ավելուկ չկա։ Ավելուկ, գնանք դաշտերը կլինի։ Ավելուկի տեղ չկա։ Չկա։ Եկան, Լուսինե։ Ահա, երեխեքը եկան։ Երեխեքը եկան։ Երեխեքի հետ ես էլ կգնամ։ Հա, եկեղեցին է։ Գյուղացիները ամեն ինչ էլ մշակում են։ Հա, հողամաս։ Հողամաս։ Մեղվապահություն։ Օй, էս ինչ լավ շլոր ա հասե։ Խաղա մեկը։ Չէ։ Շատ ուզում եմ, չեմ կարող։ Հա։ Այդ ի՞նչ ա։ Խնձորը։ Ինձ կուղարկես։ Ինչ ուղարկեմ։ Դրանք։ Որ նայես։ Էլի նազելին։ Հա, իրան էլ տեսանք։ Բարև ձեզ։ Արդեն նկարվար ընկար մեջը։ Լավ ես։ Ձեր տները որտեղ է։ Վերևները։ Հա։ Ահա։ Խոտերը սիրուն հավաքել են։ Բո, չտեսա, չնկարեցի։ Երեխեքը քշում էին, հա։ Երկու երեխա մոտոյի վրա։ Արա մոտո չեն գալ։ Ոնց է դրակ է։ Եկեղեցի դուռ հիմա խաղում են։ Հա։ Որ ժամանակ լիներ կգայեմ, ուղղակի սարեմ, տեխնիկ հաց պիտի կա։ Հա։ Մեծ հաճույքով կբարձրանամ։ Սենց են գնում եկեղեցի։ Սենց։ Հա, ուղիղ բարձրանում են։ Գլխավոր ճանապարհն է, էսի գյուղի։ Հեռու է։ Չէ, մի քիչ էլ բարձրանաք, Հա։ մշտին տեղը գիտես, չէ՞ տեղը լուսա։ Հա։ Սենց հելնում ենք, իջնում ենք։ Հելնում ենք, իջնում ենք, հա։ Հելնում ենք, իջնում ենք։ Հելնում Բայց մամ կարող է չլի։ Չլի։ Ո՞նց Խանութներում կա, ոչ չկա։ Ոչինչ, կարևորը կգնանք կտեսնենք։ կտեսնեք։ Հա։ Շատ մարդ է մնում։ Հա։ Մեծ գյուղ է։ Հա։ Հա։ Շատ բնությունները շատ, որ գնում ես Թուխմանը, ամբողջը կանաչապատ գյուղը։ Հա։ Վերևից որ նայում եք, ինքան գեղեցիկ ամենականաչապատ։ Այս կողքից էլ որ եկանք, սիրուն տենց ծառերը կանաչ, ոնց որ անտառներ։ Ինչքան բարձրանում եք, այնքան ծառեր է, ինչքան բարձրանում եք, այնքան ծառեր կան։ Սա մեր գոմն ա մեր։ Ձեր տունն է, ձեր գոմը։ Ավտոյագանի։ Թեթևանան կզանգեմ Նվարդին, կբարձրանաք։ Եղավ, եղավ, ապրեք։ Ես էլ եմ շնորհակալ, ապրեք։ Ես չեմ, ես չեմ։ Երեխեք, չանցնեք հանկարծ։ Անցնա էսի, թե չէ։ Հա? Մոշա։ Չես կարա։ Ամփուշ մոշն է հասնում է։ Արի, չես կարա, արի։ Արեք, արեք։ Գիտես, ես քոլեջի բաժանորդագրված եմ։ Հետևորդներ, ով կպատկերացներ, որ ես օրերից մի օր կհայտնվեմ Քարագլուխում։ Այն ոնց են ասում, մեծ աշխարհ է, անսպասելի անակնկալներով։ Ես էլ գյուղեր շատ եմ սիրում, անգամ գյուղում եկեղեցի կա, ասեցին, ու երեխեքի հետ գնում եմ եկեղեցի, ման գամ ու վերադառնամ։ Կարևոր երեխեքը հետս են, հաստատ չենք կորի, չէ՞։ Չենք կորի։ Ինչ էլ սիրուն տներ կան, բայց Բայց այն դիքը, որ իջնում է, հա։ դիքը, որ շարունակում ես իջնել, նազելի ես։ Օ, թութը երեխեք, թութ կա։ Հա? Հա, թութը ստեղ մեր մոտ վայքում վերջացել է թութը, հետևորդներ ջան, բայց այստեղ ծառերի վրա ինչ թութ ա։ Բարձրել, հա? Հավեսին թութ։ Բարձրել մեծ ծառ։ Էնենց էլ վրաները կա, բայց դե ինչ։ Արե, ան։ Անդերից իջնենք։ Խմի, դու խմի, հետո ես։ Բարև, պապի։ Պապին չի լսում։ Խմի։ Հետևորդներ, եկել եմ մի հատ էլ փորձեմ Քարագլխի ջուրը։ Ես ձեռքով կխմեմ, սիրում եմ ձեռքով։ Իսկ ինչ սառն ա, հետևորդներ, ջուրը։ Տան ջուրը։ Տան ջուրը, տան ջուրը։ Մի հատ կոկոս Օ, իսկ ինչ սառն ա։ Սառը ջուր։ Ձեռքդ պահում ես տակը, հա։ Զանգում է։ Զանգում է։ Հա, տենում եմ, երեխեք ջան։ Էս ինչ ա։ Մամուռ ա, մամռակալել ա։ Խոնավությունից մամռակալել ա։ Կանի, չգնաս, չգնաս։ Ո՞նց են գնում եկեղեցի երեխեք։ Տենց, մենակ սպասի, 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 բռնի ձեռս։ Չանցնես։ Մամատ խանութ ա եկել մեր գյուղի մեջ հուշարձան 1915 թիվ։ Երեխեք, եկեղեցի սենց են գնում։ Հա՞։ Սենց։ Հա, հասանք փաստորեն։ Գալիս ես, Նվարդ։ Գալիս։ Հա։ Ճիշտ են գնում փաստորեն։ Էս ինչ սիրուն գյուղ ա Քարագլուխը։ Շատ սիրուն գյուղ ա, հետևորդներ, Քարագլուխը։ Նվարդը գալիս էր, մամա։ Հա։ Երեխեքը հավեսին հեծանիվ են քշում։ Հետևորդներ, աշխարհի ամենաաշխատասեր կենդանիները։ Չէ, չէ, մի մեղք են, մի արա։ Մրջյունները ամբողջ ամառ գարուն կրում են ու կրում։ Նայեք, էս ինչ են բերում։ Էս էլ իրանց իրանց բույնն է, բունը։ Հեսա, ստոց մնում է վերջ։ Որտեղից ենք։ Աման, տեղափոխում են երեխեք։ Նայեք, այդ անցքից բերում տանում են այն մյուս անցքը մրջյունները։ Չէ՞։ Աշխատում են օրն ի բուն։ Ինչ են բերում երեխեք, էս ինչ են տանում։ Էս աշխատում են էլի։ Հե՞։ Էս ինչ են բերում։ Ինչ։ Բայց չէ։ Հա։ Մեր էջի անունը ինչ է դու։ Նազելինաս, YouTube-ով, YouTube-ով։ Կնայեք, կբաժանորդագրվեք։ Էս ինչ սիրուն գյուղ ունեք, երեխեք, բարև ձեզ։ Շատ սիրուն գյուղ ունեք։ Ասում եք Նազելինաս, է՞։ Հա, Նազելինաս։ Բարև ձեզ, բարև։ Անգլերեն։ Նայել եք, հա։ Որ վիդեոն։ Էս ինչքան երեխեք եկան, հե։ Հա, ձեր մաման էլ ա նայում։ Դե կբարևես մամայիդ։ Այսօր որոշել եմ գամ ձեր գյուղը, ձեր գյուղով ման գամ, տեսնեմ ինչ ունեք, ինչ չունեք, բայց շատ սիրուն գյուղ ա։ Արջ գալիս ա ձեր գյուղը, երեխեք, արջը գալիս ա ձեր գյուղը։ Սարերից, հա, մինչև որտեղ գյուղի մեջ էլ ա իջնում, չէ՞։ Ձեր։ Հա։ Սիրուն, ակուրատնի, հելե նայեք։ Ասա, որ մեկը գեշ ա։ Չէ, շատ սիրուն են։ Դու։ Հա, դե։ Շատ սիրուն են։ Բայց Աշոտը ճիշտ է ասում, Տիգրանի որ դեռած է։ Հետևորդներ, շատ հաճելի է քայլել գյուղով։ Էս ինչքան շատ երեխաներ կան։ Բարև երեխեք։ Ու գնալ եկեղեցի։ Ահա, փաստորեն հասանք։ Շատ սիրուն եք։ Ասեք, թող չնկարե։ Չէ, մեզի պիտի, ես եկել եմ նկարվելու, չես ուզում, հետ անցի։ Հետ անցի, հետ։ Շնորհակալություն։ Ահա։ Ահա։ Ուրեմն Նվարդ, քանի որ դու քարագլխեցի ես, ան մի հատ միկրոֆոն տամ, որ բլբուլ ձենդ գա։ Ես չեմ կարող նկարագրեմ։ Չէ, ինչի։ Բա դու քարագլխեցի ես, մի հատ չնկարագրես եկեղեցու այս խաչքարերի պատմությունը։ Հա։ Հա, այս նոր են սարքել, երևում ա քարերի շինությունից, բայց այս խաչքարերը հին խաչքարեր են։ Անունն էլ կա գրած՝ վերակառուցված Սուրբ Խաչ եկեղեցին եւ կառուցված անուն ազգանունը կա Դավիթը։ Հա։ Հայոց Արթուր Աղաջանյան Իշխան ճարտարապետ։ Եվ բարեկեցության քարագործություններ։ Հա։ Չէ։ Ուղղակի կապում են դեռ։ Տեր հայր։ Հա։ Հա, ինքը հին եկեղեցի է ու վերանորոգվել է։ Փաստորեն քարերից երևում է, որ հին եկեղեցի է եղել, վերանորոգվել է, հետևորդներ ջան, հանգիստ, խաղաղ։ Ինչ, դե։ Հետևորդներ ջան, բոլորիդ առողջություն։ Ես ցանկացած եկեղեցի, վանք մտնելիս առաջնահերթ առողջություն եմ խնդրում, հաջողություն, բոլորիդ առողջություն ու հաջողություն, հետևորդներ ջան։ Ես մալուս տրանքես։ Կարացար։ Ինչ արե։ Մոմերը դնել։ Բա ինչի՞ չի կարա դնի, կարա էլ, Տիգրանին ինչ ա եղել։ Արա ջուրը ասում է։ Որ դնում ես, ինչ ես մտածում, ինչ երազանք ես պահում, Տիգրան։ Ինչ երազանք ես պահում։ Ինչի՞։ Ոնց ոչ մի բան։ Ոնց չկա։ Ես հեսա այդ մի բաճկոն վառ է հա։ Ոնց չի լուտա։ Կլինի։ Երեխեքը տեսար ինչքան շատ են։ Հո, Լուսի, ինչքան է սիրուն երեխեք էին։ Խաղ էինք խաղում, հաշվում էինք 21 հատ երեխա մենակ մեր թաղն էր։ Մամա, ես եմ ուզում խաղալ։ Իրոք շատացել են, լավ է։ Ինձ տվեք։ Կոս մեկը մեկը թորս։ Բոլորի համար մոմ ենք վառում, զինվորների համար, հետևորդների համար։ Մեր խանութի աշխատողի թևը ջարդված էր։ Հա։ Մոմերը հաշվեց, ասում եմ, քո համար լուկը վառեմ։ Բոլորին թող առողջություն լինի։ Մամ, գնամ տնամ, էլի։ Կարևորը այս կյանքում առողջություն ու հաջողությունն է։ Թե չէ մնացած բաները սուտ է, այն որ մամադ ասում է սենց, նենց խոսքի մեր տունը։ Կարևորը մարդու հոգին հարուստ լինի։ Ես չեմ նայում տան ունեցվածքին, ուտելիքներին։ Կարևորը ինձ լավ դիմավորեց։ Հեզնեց են բանանում, ասելու պես։ Այն որ հաց ու բարձր, աշխարհիկ ասեմ նազար։ Հաց ու պանիր էլ որ հյուրասիրեն մարդիկ, ի սրտանց իմ համար մեծ բան է։ Որ ինքը բարձր աշխարհիկ, ես իմ իր ձևի եմ մտածում։ Չէ, սովորական։ Մնալու են քարագլուխ։ Չէ, Այսօր մնալու եմ բարձրունի։ բարձրունի։ Այս չէ, բարձրունի չեմ կարա այդ համ։ Ինչի՞ աչի։ Այսօր քերոս աղջիկը գտենա, Ռուսաստանից է եկել։ Որտեղ ա մնում։ Եղեգնաձոր։ Այնտեղ ամուսնացել։ Կգան գյուղ։ Մնալու են։ Էս էլ աշխարհի բոլոր երեխաների համար։ Թող առողջություն լինի իրենց, անհոգ մանկություն։ Ուրախ թռվռան, չէ՞։ Հոգսեր չտեսնեն։ Էս էլ քո մոմն ա։ Բա դու ինչ ես մտածում, երազում։ Մի բան խնդրի։ Ասա։ Հա՞։ Սպայդերմեն։ Օ, Վերջը մի բան ասաց։ այո։ Նայեք, լսի, Նվարդ, սենց Եռանկյունի սարքեցի, բայց կանխամտածված չէ, էլի մտածված չէ։ Եռանկյունի։ Արուսիկի տղեն է։ Հա։ Բարև ձեզ։ Գոռի մոմեր այսօր չի վառում, չգիտեմ չի։ Ինչի՞։ Որովհետև շատ կպցրեցիր իրար, հալվեց։ Պիտի հեռու անես։ Որ կպցնում ես իրար, հալվում է, շուռ ա գալի, Նվարդ ջան։ Հա ջան, հա։ Ինչ։ Մոմ ես վարում, հա։ Արի։ Արի։ Արի հորքրի մոտ արևս։ Գալիս ես։ Օպրես։ Չես ուզում։ Երեխեք, ձեր գյուղում ինչ հետաքրքիր վայր կա։ Խաչքարեր։ Թուխմանուկը շատ հեռու է, չէ՞։ Հեռու է, չէ՞։ Հա ջան։ Արի մոտ ես։ Արի մոտ ես, հորքուրի գան։ Եկեղեցու բակի աղբյուրը։ Երկու րոպե էլ նստենք, գնանք, չէ՞, Նվարդ։ Քարի մեջ։ Հա, հա։ Լավ մտաղացնատը։ Հեսա քարի մեջ ցայլում, արի նայ։ Հա։ Մամ, գիտես, սիրուն ինչ է։ Մի արա, Տիգրան։ Արա դե ուզում դա։ Արա ո՞ց կա դա։ Չավաշիկը։ Դե երեխեքը խաղացել են, եկել են։ Բա էլ ինչ երեխա, որ մանկություն չանեն, չխաղան, չփոշոտվեն, չընկնեն, չընկնեն։ Փաստորեն թութը այստեղ դեռ չի վերջացել, կա։ Ինձ էլ բռնեք։ Ինձ էլ բռնեք։ Քեզ ոնց բռնենք, ան, ան, ան։ Բայց ոնց։ Էս ինչ լավ թութ ա, լսի։ Ան։ Մամ, դու էլ բեկոքեր։ Մամատ, մամատ նկարում ա, ես ձեզ կտամ թութ, ան։ Էլ չեմ կարա տամ։ Էլ չեմ կարում, ան։ Կարևորը մի երկու հատիկ կերանք, չէ՞։ Կարևորը երկու հատիկ ճաշակեցինք։ Անեք, երեխեք, կերեք։ Չընկնես, բա ինչ էլ տեղը ճարեց։ Լսի, այն որ բարդանը բերեին, պահեին, թափ տային, գրrr, լցվեր։ Հա, ձերոնք չունեն թութ, Նվարդ։ Լավ չի։ Մայ Տիգրանը գտել ա իր ապրի տեղը։ Ան։ Հենա դուք կերեք, մենք ստեղից կքաղենք։ Ան, ուրա, գնաց։ Լսի, ափսոս ան, չի թափ չեն տալի։ Ժողովուրդ էսում թութն ա, թափ տվեք ուտենք։ Հա։ Հա։ Գնացինք։ Ոյ ոնց է հեծանիվ քշում, ուխ։ Ակտիվ գյուղ ա, ակտիվ ա, երեխեքը ակտիվ, եռուզեռը շատ, չէ՞։ Ոնց բռնում ես մարդ կը։ Հա։ Մամա, նայ, ես թութ եմ ճարել։ Լավ էլ քաղեցիք, լավ, բա վրանները ինչ լավ կա, վայ, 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 վայ։ Մենք սա շատ եմ սիրում։ Բա էս մալաչա տանձն ա, չէ, ինչ է լավ բռնել ա։ Անցած անգամ քայլում էին նա։ Հա։ Սրտիկով ընկույզի ծառ, չէ՞։ Չէ, կընկնեք, եկեք, եկեք։ Արի մի արա։ Չէ, երեխեք։ Զգույշ չընկնեք էս կալոդեցեն, չեն բաց թողել։ Ջան։ Զգույշ եք, երեխեք։ Լավ էլի, պիսո։ Չգիտեմ, բալա, ումն ա, ինչ ա, մի երկու հատ քաղում եմ։ Գողու սրսկած չի, ինչ ես խաբում։ Որ մի երկու հատ քաղեմ ուտեմ, ինչ կլինի։ Կլինի, եւ փոքր ժամանակով ասենց ականջողներ արե, մեր մանկության ականջողները։ Սենց, նայ, մենք սենց էինք անում։ Այ համով էր լուսով։ Թթվեր։ Լուս Նորա անկոճող սարքեց։ Ինձ է սարքի։ Բեր։ Հա? Ծաղիկները։ Հələ, հələ նայ։ Ես էլ եմ ուզում։ Եկեք, լավ։ Գնացինք։ Պտտվեցինք, եկանք։ Էս աստեղ էլ կա վիշնի, բալ։ Ոնց տեսնում եմ, ոչ մեկ էլ մտադրություն չունի քաղի։ Հետևորդներ մտադրություն չունեն քաղելու։ Հաջը։ Հա։ Մամատ արդեն հասել ա տուն, մենք էլ այստեղ ենք դեռ։ Չէ՞։ Ես եմ տշում, Այնքան որ անջտեմ երկու րոպե մնա, չէ՞։ Հետո նորից միացնում։ Սպասի տնեմ կարա։ Որ давай։ Դա ես խաղում եմ։ Նվարդի մաման չլսար ինչ ասեց, ասում ա ինչքան գյուղը ճիշտ կա, հավաք է բերել լցել աստեղ։ Լավ, էլի քրիկ ես համայրը գալի է։ Ջու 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 ջու։ Սովածեք։ Հա։ Ձուածել եք։ Սոված են։ Էսում հավերն են։ Ինչ ում։ Ով որ շուտ ձուն վերցի իրանն ա։ Չգիտեմ։ Հա։ Ահա, կանի, տատին նկարեմ, տատին թողել ենք։ Տատին ջահելացել ա, փոխանակ մենք սեղանը դնենք, հա, մենք էլ գնացինք գյուղով ման եկանք, սիրուն գյուղ ունեիք, լսի հավեսին։ Հա, ինչքան երեխա կար, շատ շատ երեխա չկար։ Լիքն էր, ոնց չկար։ Սա հեծանիվի մեջ։ Հա, հեծանիվ ենք քշում։ Հեծանիվի։ Մոքին էլ աստող գա տատիկին օգնի աղջիկս։ Եկավ։ Որ համ երեխեքին տեղ էլի։ Մենք էլ նստելու ենք այս թամբուրները։ Եվ ամեն ինչ փոխվել է, կարգերը, բարքերը, չէ՞։ Թոնիրը, կրակի խորովածը, այս լավաշ թխելու, հա, կրակի վրա, այս լավաշ թխելու փեճի մեջ է, բայց էս էլ է լավ կլինի։ Մենակ պիտի երևի ինձ թվում է, որ շուռ տաք։ Այո, պիտի շուռ տա։ Շուռ տուր Նվարդ։ Չվառվի, չէ՞։ Հա։ Պիտի շուռ տաս բռնելու բանով։ Հələ թող Սասունը կգա էս։ Օ, դիվարն էլ կծու խորովում ես, հա։ Հա։ Մամ, հələ հոսանքին ասա թող էլի բերեմ, ուղղակի որ կծու։ Այնքան մենք կծու ուտող արի գիշեր գնա։ Սա էլ գյուղի ծիրանը։ Տեսաք, չէ, մրգերը այստեղ նոր են հասնում։ Բալը կա, թութը կա, ծիրանը։ Էս առել եք։ Հա։ Չէ, նվեր են տվել։ Հա։ Ամուսնուս ընկերն ա բերել։ Ինչ է քաղցր ա։ Այ քեզ ծիրան։ Սասուն ասաց դու խոսար։ Հա։ Եկեք ծիրան տամ։ Արի։ Արի պուճուրիկ։ Իդի սիրուն աղջիկը, արի ծիրան տամ, արի։ Կամաց չընկնեք։ Ընկնելու։ Հա։ Հոպա։ Անեսը տարեն քուրիկիդ։ Արի դու էլ վերց։ Արի տար քուրիկին։ Տարեն քուրիկին։ Ան։ Տոր։ Տար քո քուրիկին։ Կամաց չընկնես։ Սեղանը գցիր։ Նազել, ես ոչ որ ինքը սեղանը դնի։ Հա։ Բա։ Աղջիկ, չէ՞։ Հա, բա, աղջիկները պիտի դնեն։ Դե որտեղ այստեղ դեղատնային երիցուկը նոր է բացվել, այնքան էլ կա, բա, ես էլ գյուղը։ Հիմա ես կքաղեմ։ Լսի, գնա տունը, ինչ եմ, ավտոյի մեջ ձեր, իմ սումկայի մեջ գոգնոց կա, բեր։ Գնա։ Հա, ձեր ավտոյի մեջ սև սումկա ունեմ, շորերս հանի, գոգնոց կա, բեր։ Դու գնա քո գործերին, ես կքաղեմ։ Կամ երեխեքին ուղարկեմ մոտը։ Բոլորին ուղարկի թոփիտեն։ Հավիսով երեխեք հավաքում են։ Հա։ Հա, տեսնենք ստերանք ինչ կա, չկա։ Հետևորդներ ջան, նայեք, տեսեք ինչ ավելուկ ա։ Առաջի հայացքից կասեք, հա, կասեք, էս ինչ լավ ավելուկ ա, բայց դառն է։ Ես գնում եմ թութու ուտելու։ Ես գնում եմ։ Դառն ա։ Հա, թութ ճարեցիք։ Եկա։ Բա, նայեք, հե, այսենց ավելուկների խափնվում եք, առնում եք ու դառն է լինում։ Հացը դրած ա, գնանք հաց ուտենք։ Թութը հետո։ Մուրս, էս ինչ լավ թութ ա։ Մամա չի, մամա չի կարող, ինչ է։ Նվարդ, էս ինչ լավ թութ ա, ոնց գանք։ Էս ինչ լավ թութ ա։ Բա։ Դե ես էլ ուր գնամ գոգնոցով։ Օպլա։ Տեսել եմ իրանց։ Բերան լսեցելով ասում կտայլի կասե, ասում պետքի 3 տարի չասաց։ Ես գնացի, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Դուք ոնց եմ գիտում։ Հետևորդներ, մութը ընկավ, դեռ մենք Քարագլուխում ենք։ Շատ լավ օրներս անցավ, ասեմ, որ լավ դիմավորեցին մարդիկ, հյուրասիրեցին, մի խոսքով շատ լավ է գյուղում։ Հիմա խաղաղ, այն որ նայում ես, հանգիստ, խաղաղ ու գոհ եմ նրանցից։ Խոսքով լավ է գյուղում։ Ինձ դուր է գալիս գյուղական կյանքը, գյուղի կյանքը։ Մեկ-մեկ գրում եք, բա որ դուր է գալիս գնա գյուղում ապրի։ Դե արդեն գյուղում ապրելը պետք է տուն գնես, պետք է մեքենա ունենաս, որ գնաս։ Ինձ այսպես էլ է։ Արի։ Հա, արի։ Արի։ ցուրտ է գյուղում, չէ՞։ Հա։ Ման եմ գալի նկարում եմ։ Ու ես այս, հա, ու այսպես էլ շատ լավ, են որ գալիս ես, ման ես գալիս, տեսնում ես ամեն ինչ, ինչով են զբաղվում գյուղացիները, ինչ են անում։ Շատ լավ է։ Չէ՞։ Ցուրտ է, չէ՞, լսի գյուղը։ Արդեն ցուրտ է։ Ալեքսը դրանից է հիվանդացել։ Արի, երեխեքը եկան։ Ու ինչ եմ ասում, ցուրտ է, գյուղում ցուրտ է, տես արդեն ես մրսում եմ, կարելի է մի քիչ հագուստս փոխեմ, տաք հագնվեմ, ցուրտ է, հաճելի հով է։ Համեմատած Վայքին, Եղեգնաձորին այստեղ հով է։ Արի մոտս, արի։ Արջ գալիս է ձեր գյուղում։ Հա։ Գյուղի մեջ է ման գալի, հա։ Ինձ հատուտ են գալիս այդ ձորից։ Այս ձորից։ Բա մեղվի փեթակներին չի վնասում։ Վնասել են, չի, բայց հանդիպավ վնասել էլի։ Անգամ մենք շատինով գալիս ենք, բանջարի ենք գնացել։ Արջը իրա քոթոթի հետ գյուղի մեջ էր։ Եկել են մտել են գործարանի Հա, առավոտը։ ցերեկով հենց։ Ես էլ իջա նկարեցի։ Դրանք են։ Ուր է գալիս ցույց տաս։ Ինի են մյուս վլոգի մեջ է, հիմա չեմ կարա գտնեմ։ Եկա։ Ինչը։ Հա։ Նիկոլ ասում է արջը եկա։ Արա արջը չի։ Բարեկամ պիտի գա, էս ասում է եկա։ Էդի չի։ Էս սարերում մարզը աճում է, Լինք։ հա, էս սարերում բերում եք։ Բայց արջը մեզի Հիմա սեզոնն է, չէ՞։ Գուրի։ Գիշերն է արջերը գալիս։ Ուշացի, նե, հիմա ծաղկ։ Ծաղկել է։ Բա որ գնում եք օծ, մոծ, պատահում է։ Պատահա։ Եղանակ անձրևորի։ Օրինակ դու գնում ես մարզայի, որ գնում ես մի անգամից ինչքան ես բերում։ Օծը մտավ գորգից։ Հա, հələ ճիշտն ասա։ Ասա տենամ դու ես շատ բերում, թե ես։ Օրինակ գնում եմ մի մեշոկ բերում եմ։ Հա։ Քիչ է, մենքան էլ։ Լույսերը տվեցին։ Մի ժամանակ է թալինք իրենք բանը, շատ ինձ բերել մի հատ քարի ցեխ կա, է։ Հա, Այնտեղ ուժեղ են։ հա։ Իմանում եմ։ Ես սաղ դաշտերն է գնում եմ։ Բա այս ձեր բաները որ գնում եք օբա սուբա են պահում գյուղից վերև, ավելուկ կա։ Հա, ինն էլ։ Հիմա կա, թե անցել է։ Հետևորդներ ջան, ինչով են զբաղվում գյուղացիները։ Հիմա խոտ քաղի սեզոնն է, մարդիկ խոտը քաղում են, բերում այսպես, որը տուկած են դասավորում, որ այսպես են լցրել ու տեսեք տանիքով պաշտպանել են, որ անձրև չգա, խոտը չսևանա, չփչանա, անասունն էլ պետք է ուտի, մաքուր խոտ, թարմը խոտ, սուս, մաքուր կանաչ խոտ։ Հեռվից հեռու երևում է այն ակուրատնի աշխատանքը, չէ՞։ Տեղը տեղին։ Բա, այս պապիկինն է։ Իրանց շատ անասուն եք պահում։ Ունենք էլի, մե։ Այծեր էլ եք պահում։ Մենակ կով, Չի, մենակ խոշորի։ հա, այծեր, ոչխար գյուղացիները չեն պահում։ Վերացին էլի, սա բա Հա, Ժողովուրդը։ Կին ես, ախպեր։ Էն ես կին ես։ հիմա գյուղացիները քիչ են էլի զբաղվում անասնապահության։ Հերթ տանելը, որն էլ որ արդեն սահմանամերձ է դարձել։ Հա։ Երեխեք, չէ, արեք, գնացինք, եկեք, եկեք, գնում ենք։ Ու, չէ, նստի։ Գնացինք, գնացինք։ Մի դարի։ Արիս էլ տենանք ստեղ ինչ կա։ Էս էլ փողոց է, հա? Փողոց։ Փողոց է, գյուղի փողոց։ Հա, էս էլ ձեր գոմը։ Էս ձեր գոմն է, էս էլ ձեր դոմն է։ Երկուսն էլ շակուրատնի են երևում, էլի։ Էն որ Էս կամ ավտո։ Էն որ նայում ես գոմին տեսքին, արդեն պարզ է, որ մաքուր հավեսին անասուններ կպահեք։ Արի։ Հա, Գնանք։ Երեխեքն էլ հետս հավասար ման են գալիս։ Ահա հետևորդներ, այսպիսին է գյուղի կյանքը։ Մարդիկ իրենց աշխատանքները արել են, կատարել են ու դուրս են եկել, նստել են, հանգստանում են։ Կթել եք կովերին։ Գնացել են սար են, Հա։ Մոտ են մեր կովերը։ Հա, Սուբա, սար եք ուղարկում անասուններ։ Սարն է, կովերը Հա։ սել քարվասարան որ կա է։ Հա, գիտեմ, քարվանսարը։ Արեն կթել են, ամեն օր գալիս են։ Հա, այնտեղ Օրեն պահում երկու եք։ անգամ, մեկ առավոտ։ Կաթն էլ հանձնում եք։ Չէ, բերել ենք տուն, հանձնել տեղ չկա, էй կաթը ով է։ Կաթը չեն վերցնում։ Այս պապին էլ ընկավ YouTube։ Բա, մեզ տարածքցի YouTube-ը։ Բա, պապին էլ նկարիր։ Զանգում են։ Հա, ոչինչ։ Ահա, հետևորդներ, այ սենց է գյուղական կյանքը։ Կարևորը որ անում եք, ունեք, Մեր պախել է, մեզն է հետո ես նայում անասուն Էլ պախել, չեմ էլ պահի։ չեմ, մեր Գիտես դու իրավացի ես, ջահել սերունդները էլ չեմ Էլ պահի, չեմ պահի, չեմ պահի։ Այո։ Պախեց, պախեց, չպահեց, Հա։ ոչ։ Բացի այդ մեծերը արդեն մեծացել են, հոգնում են, մեծերը մեծացել են, հոգնում են, ջահելներն էլ ձգտում են շքեղ կյանքի։ Դե գնացինք, ձեզ հաջողություն, ինչ էլ կստեղծեք, առողջ ուտեք, առողջ լինեք, առողջ լինեք։